Ու ընդհանրապես մարդու ունեցվածքը էդի այդ մարդու սեփականությունն է։ Սեփականազրկենք մարդկանց։ Իրապես գնանք սեփականազրկենք, ինչ ա իրա ուզածը։ Այս ամբողջ պրոցեսի մեջ ինքը ուզում է բոլորս իրապես լինենք, որ նստենք ու ընդհանրապես ուրիշներին ասելուց առաջ ինքը մի հատ իրանը թող նայի։ Ասում է զանգել եմ, ասել եմ դարպասները բանը, դարպասները լավը չի։ Հա, մի հատ հիշի որտեղ ես դու աշխատել, քո դարպասները հիշի։ Այդ մարդը 100 հատ սարքել է։ Քաղաքականապես ոնց ուզում ես վերաբերվի։ Բայց 100 հատ տենց բան է սարքել։ Բարեկարգել է, գործ արը, մի անուն դիր։ Ամեն ինչին դնում անուն է դնում։ Պարոն Կարապետյան, այն մեղադրանքները ա ձեզ ուղղված, որ հավելագրումներ ա արել ՀԵՑ-ը դպրոցների վրա եւ ասում է պայուսակներ ա այդ հավելագրված։ Մի մոտապես 6 ամսվա ընթացքում 40 թե 50 մարդ ենք անել աշխատանքից դրա համար։ 30 մարդու հետ կապված եղել է ծառայողական քննություն։ Վերադարձվել է ավելի շատ գումար այդ հավելագրումներով պայմանավորված մեր քննության ժամանակ, քան իրենք են արել։ Հիմա չգիտեմ, այս վերջի 4-5 ամիսը աշխատանքային ծանրաբեռնվածությունից ելնելով չեմ ուսումնասիրել, բայց մինչև այդ մեր 6 ամսվա ընթացքում նախորդ տարվա ու իրենց մենք հավելագրումը ավելի շատ էինք գտել։ Հավելագրումը լուծելու միակ ճանապարհը էդի smart հաշվիչներն են։ Դնում ես հաշվիչը, հաշվիչը ավտոմատ ցույց է տալի բազային։ Գնեք, դուք պնդում եք, որ առանց ՀԵՑ-ի սեփականատերերի իմացությանն են այդ հավելագրումները։ Այսօր հավելագրումներ, շատ հավելագրումներ կան։ Այսօր ուրեմն իր իմացությամբ է հավելագրումը արվում։ Եթե իր իմացությամբ է, ուրեմն այդ հավելագրած գումարը գնում է իր տուն։ Դուք տեղյակ չեք եղել, որ Մենք տեղյակ ենք եղել, որ խնդիր կա։ Իհարկե առաջի օրվանից ՀԵՑ-ի ձեռքբերումից մենք տեղյակ ենք եղել այդ խնդրի մասին։ Մի քանի անգամ լրագրողների հետ հանդիպման ժամանակ ես էլ եմ նշել այն ժամանակ, երբ որ կառավարման պրոցեսի մեջ ներգրաված էի։ Ես էլ եմ նշել, որ կա խնդիրներ, մի քանի խնդիրներ կար։ Թեր գրանցում, հավելագրում։ Ինչպես է տեղի ունեցել դա։ Մեկից թեր գրանցել են, մյուսին հավելագրել են։ ՀԵՑ-ը դրանից ոչ մի օգուտ չի ունեցել։ Ունեցել է, թե մեկին թեր գրանցում են, մյուսին հավելագրում են։ Դրա համար գտել ենք smart հաշվիչների համակարգ, որը տարածաշրջանում ունիկալ է։ Ստեղծել ենք գործարան։ Գործարանը այդ smart հաշվիչները մատակարարել է, այս պահին 700,000 մարդ smart հաշվիչներով է ստանում իր էլեկտրականության վճարը։ Այդ պատճառ, այդ դրա արդյունքում կորուստներն են նվազել, հավելագրումներն են։ 300,000 մարդ դեռ smart հաշվիչներով չի ստանում։ Այդ իսկ պատճառով կա հավելագրում։ Գնում ես smart հաշվիչներ դնում ես, հավելագրում չի լինում, չես ելնում անպատասխանատու քաղաքական հայտարարություններ անում։